Օնլայնացում մեր ողջ տեսականիով ծրահը ձեր տանը։ Գլխավոր դատախազությունից հայտնել են, թե Synergy գործով անցնողներից 5-ի նկատմամբ հանրային քրեական հետապնդումը դադարեցվել է գործուն զղջալու հիմքով։ Նրանց թվում է նաև ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի եղբոր կինը, Անի Գևորքյանը նախկալանավորվել, հապա ազատ էր արձակվել։ Հակակոռուպցիոն դատարանում կայացել է Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի և Մուլտիգրուպ ընկերության տնօրեն Սեթրա Կարուստամյանի գործով նիստը։ Նրանք մեղադրվում են 2017 թվականի ընտրություններում ընտրակաշարք բաժանելու մեջ։ Կայացել է նաև Երևանի նախկին փոխքաղաքապետ Վահե Նիկոյանի ապօրինի գույքի բռնագանձման հարցով նիստը։ Դատախազությունը պահանջում է Նիկոյանից բռնագանձել 3 անշարժ գույք և 28 միլիոն դրամ։ Գլխավոր դատախազությունը պահանջում է նախկին պատգամավոր Ալեքսան Պետրոսյանից բռնագանձել ՄԱՊ ընկերության բաժնետոմսերի 60.9% և 1 միլիարդ 298 միլիոն դրամ։ Պահանջում են Ալեքսան Պետրոսյանից և նրան փոխկապակցված անձանցից բռնագանձել նաև Արմավիրի մարզում գտնվող 1 արտադրամասն ու 8 հողակտորները։ 29-ամյա երիտասարդը կալանավորվել Տավուշահանուն հայրենիքի շարժման հավաքներին մասնակցելու նպատակով գումար տալու համար։ Ըստ քնչական կոմիտեի, տղամարդը մայիսի ընթացքում Երևանում անցկացված հավաքներին բազմամարդություն ապահովելու նպատակով առնվազն 4 անձի յուրաքանչյուրին 1 անգամյա մասնակցության համար վճարել է 5000 դրամ ու ապահովել նրանց ֆիզիկական մասնակցությունը հավաքներին։ Կալանավորվածը ըստ լրատվամիջոցների 29-ամյա Նարեկ Թևոսյանն է, վերջինս Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվել է նախորդ տարվա սեպտեմբերին, Ստեփանակերտի բնակիչ է եղել։ Հունիսի 2-ին ժամը 23-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն է զանգել սուպերմարկետների ցանցերից մեկի անվտանգության աշխատակիցը և հայտնել, որ անհայտ անձը Վերին Անտարային փողոցի սուպերմարկետից փորձել է խմիչք գողանալ, իսկ երբ անվտանգության աշխատակիցները պահանջել են վերադարձնել, դանակով սպառնացել ու փախել է։ Ոստիկանության Արաբկիրի բաժնից մեկնած օպերատիվ խմբին սուպերմարկետի աշխատակիցը հաղորդում է տվել, որ ժամը 22-ին անհայտ անձը գողացել է 3 շիշ խմիչք, այնուհետև անվտանգության աշխատակիցի պահանջով 2 շիշը վերադարձրել է, իսկ մյուսը դանակի սպառնալիքով հափշտակել ու դիմել փախուստի։ Բաժնի քրեական հետախույզները ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզել են արարքը կատարողի ինքնությունը։ Հետագա միջոցառումների արդյունքում Երևանի բնակիչ 31-ամյա երիտասարդը հայտնաբերվել ու տեղափոխվել է Արաբկիրի բաժին։ Հունիսի 1-ին գողության դեպք է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 23:20-ի սահմաններում հաղորդում է ստացվել մի տղամարդուց, որը նկատել է, որ պատուհանի ճաղավանդակից փայտի միջոցով քաշելով գողացել են իր կնոջ պայուսակը, որի մեջ եղել են կնոջ և նրա քրոջ ոսկեազարդերը՝ գումար։ Դեպքի փաստով ոստիկանության Մալաթիայի բաժնում կազմել են փաստաթղթեր։ Հունիսի 1-ին ժամը 15:25-ի սահմաններում հաղորդում է ստացվել Երևանի 27-ամյա բնակչից, որ պատուհանից մուտք գործելու միջոցով պահարանի մեջ կախված բաճկոնի գրպանից գողացել են 10,000 դոլար և 6 միլիոն դրամ։ Դեպքի փաստով ոստիկանության Արաբկիրի բաժնում կազմվել են փաստաթղթեր։ Հունիսի 5-ին ժամը 9:15-ի սահմաններում Երևան-Մեղրի ավտոճանապարհի Ավշար գյուղի վարչական տարածքում Պայոս Ծորի մարզի բնակիչ 34-ամյա Սիփանն իր վարած Opel Magnis-ի ավտոմեքենայով դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց ու բախվել ճանապարհի աջակողմյան հատվածում կայանված Gazel Magnis-ի ավտոմեքենային։ Վթարի հետևանքով Սիփանը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Արարատ բժշկական կենտրոն, տուժածն աշխատում է պաշտպանության նախարարության Վայքի զինկոմի տեղակալ։ Հունիսի 4-ին ժամը 16:50-ի սահմաններում Գորիս քրեակատարողական հիմնարկի կալանավորված անձի մոտ կարճատև տեսակցության եկած քաղաքացին ցանկացել է իր անձնական թզբեհը փոխանցել կալանավորին, ըստ սահմանված կարգի թզբեհը զնվել է քրեակատարողական ծառայողների կողմից։ Արդյունքում թզբեհի գլխի կում պատրաստված թաքստոցից ծառայողները հայտնաբերել են մարիխուանա տեսակի թմրամիջոցին նմանվող բուսական զանգված։ Տեսագրությունում պատկերված անձինք որոնվում են նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում, նրանց ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Հունիսի 1-ի գիշերը ժամը 1:40-ին ոստիկանության վաղարշապատի բաժնում հաղորդում էր ստացվել, որ շտապօգնության խումբը Գրիբոյեդով գյուղի Բաղրամյան փողոցի տներից մեկից կրծքավանդակի ծաղկեսի թափանցող կտրած սակած վերքերով բուժօգտության է տեղափոխել նույն տան բնակիչ 55-ամյա տղամարդու։ Դեպքի վայրը օպերատիվ խումբ է մեկնել։
Ոստիկանության վարշապատի բաժնի ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ մայիսի 31-ին ժամը 23:30-ի սահմաններում Բաղրամյան փողոցի վերոնշյալ տան բակում կենցաղային հարցերի շուրջ ցակած վիճաբանության ժամանակ 55-ամյա տղամարդուն դանակահարել էր 43-ամյա համագյուղացին։ Նագյուղի Շիրազի փողոցում հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության վարշապատի բաժին, որտեղ բացատրական աշխատանքի արդյունքում խոստովանել է արարքը։ 43-ամյա տղամարդը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Շապատի քնչական բաժին, կատարվում է նախաքննություն։ Գողության վերաբերյալ հաղորդումը ոստիկանության վաղարշապատի բաժնում ստացվել էր մայիսի 22-ին։ Վարորդը հայտնում էր, որ Երևան-Արմավիր ճանապարհի 12-րդ կիլոմետրին կայանված իր բեռնատարից գողացել են էլեկտրական պտուտակահան և մեքենայի վերանորոգման համար նախատեսված գործիքներով արկղ։ Անհետաձգելի գործողություններն արդյունք չէին տվել և բաժնի քրեական հետախույզներն անցել էին գործի։ Նրանց միջոցառումներն արդյունք տվին մայիսի 30-ին։ Ստացած օպերատիվ տեղեկությունն իրացնելիս ժամը 10:30-ին գողություն կատարելու հիմնավոր կասկածանքով Մուսալեր գյուղում ձերբակալվեց և ոստիկանության վաղարշապատի բաժին տեղափոխվեց հաշվառման հասցե չունեցող 30-ամյա երիտասարդ։ Բացատրական աշխատանքի արդյունքում նա խոստովանեց, որ գողությունը կատարել է ինքը, իսկ պտուտակահանն ու գործիքներով արկղը 20,000 դրամով վաճառել է Երևանում։ Երիտասարդն ու կազմված փաստաթղթերն ուղարկվել են վաղարշապատի քնչական բաժին, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Հունիսի 3-ին ժամը 19-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն Էրեբունի բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ շտապօգնության խումբը Նոր Արեշի 41-րդ փողոցի ցրազենային վիրավորումով բուժօգնության է տեղափոխել 52-ամյա մի տղամարդու։ Հիվանդանոց օպերատիվ խումբ է մեկնել։ Պարզվել է, որ ժամը 18:30-ին վերոնշյալ փողոցի տներից մեկի մոտ տեղի ունեցած վիճաբանության ժամանակ 52-ամյա տղամարդու ուղղությամբ ողորկափող հրազենով կրակել և մարմնական վնասվածքեր պատճառել նրա 46-ամյա հորեղբորորդին։ Էրեբունու բաժնի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի շնորհիվ 46-ամյա տղամարդը ներկայացել է բաժին, նա ձերբակալվել և ներկայացվել է քնչական բաժին։ Դեպքի վայրի զնության ողորկափող հրազենը հայտնաբերվել և արգրավել է, նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Մայիսի 28-ին ժամը 20:45-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության Արարատի օպերատիվ կառավարման կենտրոններ զանգահարել Հրազդան քաղաքի բնակիչ 39-ամյա Միկին և հայտնել, որ գործընկերուհու հետ Արգավանդ գյուղի Սուրբ Սարգիս Զորավար փողոցի տներից մեկում մաքրություն են արել։ Այդ ընթացքում տանտիրուհին ասել է, որ ննջասենյակի պահարանից ոսկյազարդերը բացակայում են և կասկածելով ստուգել է իրենց, սակայն ոչինչ չի հայտնաբերել։ Ոստիկանության Մասիսի բաժնից մեկնած օպերատիվ խմբին հաղորդում է տվել նաև տանտիրուհին։ Նա հայտնել է, որ տնից գողացել են ոսկյազարդերը, պատճառելով 600,000 դրամի վնաս։ Ոստիկանության Մասիսի բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների և բացատրական աշխատանքի արդյունքում Հրազդանցի 39-ամյա կինը խոստովանել է, որ մաքրման աշխատանքներ կատարելիս, օգտվելով տանտերերի անուշադրությունից, ննջասենյակի պարանից գողացել է ոսկյազարդերը։ Նաև կազմված փաստաթղթերը ներկայացվել են քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Մայիսի 23-ին ոստիկանության վաղարշապատի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները ստացել էին տեղեկություն, որ Մուսալեր գյուղի բնակիչ 50-ամյա տղամարդը տնամեր ցողամասում աճեցնում է կանեպ։ Տեղեկությունը ստուգելու նպատակով նույն օրը ոստիկանները մեկնել են Մուսալեր։ 50-ամյա տանտերն իրավապահներին հրավիրել են ներս և արդեն բակում նկատելի են եղել կանեպանման բույսեր։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակում զննություն է կատարվել տղամարդու տանը կից շինություններում և հողամասում։ Հայտնաբերված 17 թփի վերաբերյալ 50-ամյա տանտերը հայտնել է, որ դրանք կանեպ են ինքնեցանելու մշակել անձնական կարիքների համար թմրանյութ պատրաստելու նպատակով։ Նույն բաժանմունքի ծառայողները նմանատիպ տեղեկություն են ստացել նաև մայիսի 31-ին։ Տեղեկությունը ստուգվել է Վաղարշապատի համայնքային ոստիկանների հետ համատեղ։ Իրավապահները մեկնել են Նեչմիածին քաղաքի Արամ Մանուկյան փողոց, որտեղի 38-ամյա բնակիչը նրանց ներս է հրավիրել։ Կանեպաննման բույսերն ակնհայտ տեսանելի էին։ Այս դեպքում էլ նախաձեռնվել է քրեական վարույթ և կատարվել զննություն։ Տանտերը հաստատել է, որ հայտնաբերված 35 թուփը կանեպ է։ Նա նաև ներկայացրել է արդեն չորացված 48 գրամ զանգված, իր ասելով մարիխուաննա։ Մայիսի 23-ի նման մի տեղեկություն էլ ստացել են Վաղարշապատի քրեական հետախույզները։ Ըստ տվյալի Էջմիածնի Թումանյան փողոցի 37-ամյա բնակիչներ աճեցնում կանեպ ու տանը պահում թմրանյութ։ Ստուգման ընթացքում տանտերը ներկայացրել է 59 գրամ կշռող զանգված և հայտնել, որ այն մարիխուաննա է, պահել է անձնական օգտագործման համար։ Հուլիսի 3-ին կեսգիշերից քիչ անց Արմավինի մարզի պարեկները թմրանյութ ապոյնի պահելու և օգտագործելու հիմնավոր կասկածանքով մայրաքաղաքի Իսակովի պողոտայում ձերբակալել և իր վարած Մերսեդեսով հանդերձ ոստիկանության վաղարշապատի բաժին են տեղափոխել Երևանի բրակիչ 24-ամյա մի երիտասարդի։ Անձնական խուզարկության վարորդի մոտ հայտնաբերված պատետում մեթամֆետամինի նմանվող զանգված էր։ Նա հայտնել է, որ մեթամֆետամինն իրենն է անձնական օգտագործման համար։ Երիտասարդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են վաղարշապատի քնչական բաժին, բոլոր դեպքերով հանգամանքները պարզվում են։
Մայիսի 25-ին ոստիկանության վաղարշապատի բաժին դիմեց Միկին։ Նա տվեց հաղորդում, որ նույն օրը կեսօրին մոտ, երբ երեխայի հետ վաղարշապատի Տերյան փողոցի հարակից մանկական խաղար հարաբերակում էր, բացահայտ հափշտակել են իր բջային հեռախոսն ու փախել։ Կինը շատ բան չէր կարող ասել կողոպուտի մասին, միայն նշեց, որ մոտ 30 տարեկան տղամարդ էր։ Հանցագործի եւ հանցագործության վերաբերյալ տվյալները վաղարշապատի քրեական հետախույզները լրացրին իրենց հայտնի հնարքով, ձեռնարկեցին տարբեր միջոցառումներ, նաեւ օպերատիվ հետախուզական ու վերջապես ստացան հավաստի տեղեկություն։ Ըստ վյալի կնոջ հեռախոսը բացահայտ հափշտակել էր Վաղաշապատի Շիրվանզադեի փողոցի բնակիչ 30-ամյա մի երիտասարդ։ Դեպքի վայրից նա հեռացել էր Դաշտամիջյան ճանապարով, հասել Բանուկ հատված, որտեղ նախնական պայմանավորվածության համաձայն նրան սպասում էր 32-ամյա ընկերը իր Opel-ով։ Մայիսի 30-ին Վաղաշապատի տարբեր վայրերում հայտնաբերվեցին, ձերբակալվեցին եւ տեղափոխվեցին 30-ամյա երիտասարդն ու նրա 32-ամյա մեծամորցի ընկերը։ Այստեղ նրանք խոստովանել են արարքը, տղամարդիկ ու կազմվածածած թղթերը ներկայացվել Վաղարշապատի քնչական բաժին, ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, հանգամանքները պարզվում են։ Մայիսի 27-ից հունիսի 3-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 2923 խախտում պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 122 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստապ վիճակում մեքենավարող 145, առանց վարորդական իրավունքի վկայականի 249 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 29, ճամրակապված վարելու 359, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 241, վարելիս հեռախոսից օգտվելու 92, էտիոտնին ոչ սահմանված վայրով անցնելու 83 և 1195 այլ իրավախախտումներ։ 123 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 117-ը տեխնիկական զննություն չանցած, 87-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 2-ը բեռնատարներ, 96-ը թաղանթապատված կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 74 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 13098 խախտում պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 201 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստապ վիճակում մեքենավարող 189, առանց վարորդական իրավունքի վկայականի 691 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 74, ճամրակապված վարելու 3035, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 290, վարելիս հեռախոսից օգտվելու 422, հետիոտնին որ սահմանված վայրով անցնելու 20, արագության գերազանցման 1580 և 3740 այլ իրավախախտումներ, 453 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1443-ը տեխնիկական զննություն չանցած, 417-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 18-ը բեռնատարներ, 157-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 65 անձ։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 125 դեպք, ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի բացահայտել են տրանսպորտային միջոց վարելու իրավունքի զրկված կամ այդ իրավունքը կասեցված կամ այդ իրավունքը չունեցող անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու 38, մարմնական վնասվածք պատճառելու և հոգեկան ներգործության 7-ական, ֆիզիկական ներգործության և խուլիգանության 6-ական, խարդախության 5, անձնական ունեցվածքի գողության, թմրամիջոցի հայտնաբերման, աշխատանքի պաշտպանության կանոնները խախտելու, վարժական հավաքներից խուսափելու 4-ական, դրամանենգության 3, պետական ունեցվածքի գողության, բնակարանային գողության, պաշտոնեական լիազորությունները չարաշահելու, թմրանյութի իրացման, սառը զենք կրելու, անվտանգության պահանջներին չհամապատասխանող հումքերի կամ ապրանքների շրջանառության աշխատանքների կատարման կամ ծառայությունների մատուցման, փաստաթղթեր կեղծելու և շրջանառությունն արգելված թմրամիջոցներ, հոգեմետ, խիստ ներգործող կամ թունավոր նյութեր պարունակող բույսեր ցանելու կամ աճեցնելու 2-ական, մարդու առևանգման, վստահված գույքը հափշտակելու, գույքը ոչնչացնելու կամ վնասելու, կաշառակերության, այլ հանցագործությունների 1-ական դեպք։ Անցած 1 օրում արձանագրվել է 14 պատահար, 17 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։